Բարև ձեզ, արմդելի եթերում հարցազրույցն է, այսօրվա իմ հյուրն է ազգային օրակարգուսակցության խորհրդի նախագահ Արա Հակոբյանը։ Պարոն Հակոբյան, շնորհակալություն մեզ հյուրընկալվելու համար։ Այսօր ազգային ժողովում լրագրողները բավականին ցավոտ հարց են ուղղել Անդրանիկ Քոչարյանին, քաղաքացիական պայմանագիր կուսակցության խմբակցության պատգամավորին։ Հարցը հետևյալն էր, թե ինչու է հասարակությունից գաղտնի պահվել այն հանգամանքը, որ Բաքվից վերադարձած ինքնաթիռը, հիշում ենք, որոշ ժամանակ առաջ ինքնաթիռ վերադարձավ Բաքվից, ոչ թե դատարկ է եղել, այլ տեղափոխել է հայ ռազմագերիների խոշտանգված դիերը։ Այս ինֆորմացիան արդյոք պետք է հասարակությանը հասանելի դառնար, ինչ եք կարծում, ինչու իշխանությունները չեն հրապարակել այդ մասին համապատասխան։ Բնականաբար ամբողջ տեղեկատվությունը պատերազմի հետ կապված, 44 օրյա պատերազմի հետ կապված, այդ թվում ռազմագերիների կամ անհետ կորածների հետ կապված պետք է հասարակությանը հասանելի լինի, բայց հասանելի չի։ Եվ հասանելի չի ընդհանուր առմամբ, որտեղ առ այսօր մենք փաստորեն չգիտենք, թե ինչքան զոհ ենք ունեցել, ինչքան փաստացի ռազմագերի ունենք եւ ինչքան իրականում ունենք անհետ կորածներ կամ գերեվարվածներ բնակչության մեջ, ոչ միայն զինվորականության։ Եվ եղած իշխանախումբը մի անգամ չի ցույց տվել, որ ցանկացած իր գործողությունը անկախ բարոյական նորմերից, անկախ բարոյական չափանիշներից միտված է իրենց իշխանության ամրապնդմանը։ Եվ որևէ բան, որ կարող է խաթարի ճշմարտությունը այդտեղ, որ կարող է խաթարի իրենց իշխանության չափը, նրանք դա թաքցնում են, մանիպուլացնում են, կեղծում են, ստում են։ Մենք դրա հետ առնչվում ենք, առերեսվում ենք 3 տարի շարունակ, եւ այս դեպքը դրա ամենա անբարո դրսևորումներից մեկն է, որովհետեւ թաքցնել առ այսօր, փաստացի պատերազմի սկզբից մոտ մի տարի անց, ծնողներին, հարազատների, ընկերներից, թե ինչ վիճակում են ռազմագերիները, կենթանի են թե ոչ, խոշտանգվում են թե ոչ, ինչքան են, քանիսն են։ Իսկ միգուցե Ադրբեջանը պարզապես այդ մասին հստակ տեղեկատվություն չի տալիս։ Գիտեք, եթե Ադրբեջանը չի տալիս տեղեկություններ, թող ասեն տեղեկություններ չենք տվել, բայց տվյալ դեպքում խնդիրը այդ հատույթում չի, չէ՞։ Խնդիրը այլ հատույթում է, որ բերել են եւ բերել են ռազմագերիներ խոշտանգված եւ սպանված, գլխատված։ Եվ դա այդ ինֆորմացիան թաքցրել են։ Եթե ես չեմ սխալվում, դա եղել է մայիս ամսին, ճիշտ է, ինքնաթիռ։ Բայց ինֆորմացիան հիմա է տարածվում։ Ոչ միայն ինֆորմացիան հիմա է տալիս, ինչի այն ժամանակ չեն տվել, պարզ շատ պատճառը, որովհետև դա նախընտրական փուլ էր։ Իսկ միգուցե մյուս ռազմագերիների, հարազատների, ընտանիքների անդամների հոգեկան վիճակը հաշվի առնելով։ Եթե մարդը սպասում է իր զավակի մասին կամ իր հարազատի մասին կամ իր բարեկամի մասին, տվյալը եւ տվյալը թաքցվում է, խափվում է այդ մարդը եւ հույսեր են առաջացնում, միևնույն ժամանակի մեջ ճշմարտությունը այս կամ անկեր բացահայտվելով եւ այդ մարդու հոգեկան վիճակը շատ ավելի ծանր է լինում, այնպես որ այդ մոտեցումը կամ այդ պարզաբանումը ընդունելի չի, բացարձակ պարզապես մանիպուլյատիվ եւ ելեմ կրկնում, քանի որ նախընտրական փուլը դա իհարկե ազդելու էր քաղաքացիական պայմանագիր կուսակցության վարկանիշի վրա։ Այսօր տեղեկատվություն հրապարակվեց այն մասին, որ Ադրբեջանը օգտագործել է Հայաստանի, այսինքն մեր օթային տարածքը փոխադրումների համար, նաեւ Նախիջևան հատրիչքներ կատարելու համար։ Պարզաբանումներ են դրվել, որ 2013 թվականին դեռևս Հայաստանը միացել է բաց երկնքի մասին պայմանագրին, որով Եվրոպան պարտադրում է այդ պայմանագրին միացած բոլոր երկրներին ազատ, հա, տեղաշարժ ապահովել իրենց երկնքով։ Այս պարագայում արդյոք մենք բավարար պատճառներ ունեինք Ադրբեջանին արգելել մեր օթային տարածքով թռիչքներին։ Տեսեք, հերթական անգամ պատճառաբանումը, որ բերվում է, ինքը մանիպուլյատիվ է, այսինքն եղած իշխանական խումբը փորձում է այս կամ այն կերպ թաքցնել, թե իրական հարաբերությունները պարտված հայկական կողմի եւ հաղթանակած ադրբեջանական կողմի ինչպիսին են, թե ինչ պայմանների տակ է տարբեր փաստաթղթեր ստորագրվել կամ ինչ պայմանավորվածություններ կան այդտեղ ոչ թղթային բանավոր, որևէ հղում, որևէ միջազգային իրավական ակտի այստեղ տեղին չի, շատ պարզ պատճառ, որովհետև նույն այդ պատերազմի ընթացքում հենց նոր այդ ռազմագերիների մասով, ինչի մասին մենք խոսում ենք, բոլոր իրավական եւ մարդկային կանոնները խախտվել են
նույն Ադրբեջանի կողմից, այսինքն դուք հիմա ձեր արածը ո՞նց եք հիմնավորում որևէ իրավական ակտով։ Եվ դրան զուգահեռ ասենք նաև, որ տեղեկատվություն տարածվեց, որ Իրանը իր օթային տարածքը փակել է Ադրբեջանի թռիչքների համար, եւ փաստացի, եթե Հայաստանը հիմա այդ օթային տարածքը չտա, Ադրբեջանը կգտնվի շատ ծանր վիճակում, շատ ծանր վիճակում։ Այսինքն, օրինակ, հա կամ չգիտեմ ինչպես պետք է ասեմ, շատ ավելի դժվար ճանապարհով կհասնի։ Հայաստանը եւ հայկական երկրում իշխող իշխանախումբը, իշխող մարդիկ անում են առավելագույնը, որ մեր թշնամիներին նվազագույն անհանգստություն եւ անհարմարություն պատճառ է։ Նիկոլ Փաշինյանը հայտարարեց, որ Հայաստանը երբեք չի ներքաշվի Իրանի դեմ որևէ գործողության կամ ծրագրի մեջ։ Այնուամենայնիվ այսօր պարզ է դառնում, որ Իրանը իր օթային տարածքը փակել է Ադրբեջանի համար, բայց փոխարենը մենք ենք դրամադրել Ադրբեջանին այդ օթային տարածքը։ Հաշվի առնելով նաեւ վերջին շրջանում Իրանի պաշտոնատար անձանց հանդիպումները հայ իրենց գործընկերների հետ, Իրանից Ադրբեջանին ուղված հայտարարությունները, որոնք հնչում են, եւ Հայաստանից հնչող հայտարարություններն ու գործնական քայլերը ինչի մասին են խոսում։ Արդյոք այստեղ մենք Իրանի հետ պահում ենք, հա, բարիդրացիական հարաբերությունները, թե՞։ Տեսեք, Իրանը պատերազմի ավարտից, այսինքն պատերազմը ավարտվել է փաստացի Պուտին, Ալիև, Փաշինյան այդ հայտարարությունների ստորագրումով, ես նաև ասում եմ, որ դա ավելի ճշգրիտ կլինի ասել Պուտին, Էրդողան, որտեղ Փաշինյանը այնտեղ կատարողի դեր ունի ընդամենը, Ալիևը որոշակի մասնակցի, բայց հիմնական պայմանավորվածությունը դա Պուտին, Էրդողան տիրույթում է, եւ ինչպես նույն ռուսական վերլուծաբանները են դա անվանում, կոնդոմինի մասին համատիրության, ռուս-թուրքական համատիրության շրջանակում այդ ամենը իրականացվում, եւ այստեղ շատ հստակ է, որ Իրանը իր ազգային եւ պետական շահի տեսակետից լուրջ վտանգներ է տեսնում, եւ Իրանը սկսել է շատ ակտիվ հակադարձել այդ Պուտին, Էրդողան համատիրության ձևավորմանը։ Հայկական կողմ կոչվեց, այսինքն Փաշինյանը, այսպես անվանենք, կամ Հայաստանում եղած իշխանախումբը միարժեք այդ համատիրության շրջանակում է գործում եւ կատարում է հրահանգները տարբեր տեղից, այդ թվում Մոսկվայից կամ Անկարայից կամ անգամ Բաքվից։ Եվ այդ հրահանգների շրջանակում է, եթե հակա համատիրություն կամ հակա ռուս-թուրքական կամ հակա ադրբեջանական գործողություն կա նույն Իրանի կողմից, ապա Հայաստանը պետք է փորձի այդ գործողության ազդեցությունը նվազեցնել։ Հայկական կողմը չի գործում հայ պետության եւ հայ ազգի շահերից, եւ այդ համատեքստում մենք մի անգամ չի որ ասել ենք, Հայաստանում գործում է, եւ ոչ թե վերջին 3 տարին, այլ 94-95 թվականից սկսած գործում է օտարի շահերը սպասարկող իշխանական համակարգ։ Եվ օտարի շահերը սպասարկող իշխանական համակարգի դեմ պայքարելու միակ ձևը դա ազատագրական պայքարն է։ Այլ ակնկալիքներ, այլ սպասելիքներ եղած իշխանական համակարգից մասնավորապես Փաշինյանական իշխանախմբից չի կարելի եւ չարժի։ Դրանք սինհույսեր են, դրանք այսօրվա բարերով ասած կեղծ ու ֆեյք են, եւ դա մարդկանց տանելու է նորից կեղծ իրողության մեջ։ Պետք է առկա իրողության հետ առերեսվել։ Պարոն Հակոբյան, խոսեցիք իշխանություններից 94 թվականից ի վեր Հայաստանը ղեկավարած, նախկին նախագահները բավականին, հա, երկար զրույց ունեցան, հա, ելույթներ ունեցան, Ռոբերտ Քոչարյանը լրատվամիջոցների հետ, Սարգսյանը եւս ելույթ ունեցավ, վերլուծեցին իրավիճակը, Արցախյան վերջին պատերազմը, ստեղծված իրողությունները, փորձեցին մատնանշել մեղավորներին եւ այլն, նույնիսկ Լևոն Տեր-Պետրոսյանը, հա, իր խոսքն ասաց։ Ձեզ ինչ է հիշեցնում այս նախկին նախագահների այս ելույթները, ինչ էին ուզում իրենք ասել, թե պարզապես սա եւս մեկ անգամ փորձեր հիշեցնելու իրենց մասին, որ իրենք ընդդիմություն են, որ կան քաղաքական դաշտում եւ դերակատարում։ Դիրքորոշումներ հայտնվեցին նախագահների կողմից, եւ դիրքորոշումների մեջ նրանք փորձեցին իրավիճակին անդառնալ եւ իրենց կարծիքով լուծումներ տալ։ Ես ընդհանրական անդառնամ այդ արտահայտված մոտեցումներին, մեր համար հասկանալի է, որ իրավիճակի փոփոխություն հնարավոր է միայն գործող իշխանական խումբը իշխանազրկելուց հետո, միայն որովհետև նրանք սպասարկում են, ինչպես եւ ասացի, օտարի թշնամու շահերը, բայց մյուս կողմից, եթե եղած իշխանական խումբը իշխանազրկվի եւ իմ ասած գործող իշխանական համակարգից 94 թվականից առ այսօր թեկնածուներ առաջանան եւ իշխանության փոխանցում իրականանա, ինչպես դա եղել է
2018-ի սկզբունքորեն արմատականորեն ոչինչ չի փոխվելու։ Պետք է փոխել իշխանական համակարգը, այսինքն համակարգային փոփոխությունն է պետք Հայաստանում, եւ Հայաստանում ի վերջո իշխանության պետական ազգայնական եւ պետական ամենդ ուժերը, որոնք սպասարկում են հայ ազգի եւ հայ պետության շահերը։ Հիմա այդ համատեքստում եղած մտածումների շրջանակում տարբեր, ինչպես եմ ասացի, կարծիքներ կան, բայց մեզ ապրես ազգային օրակարգ կուսակցություն խիստ անհանգստացնում է մի քանի դրույթ։ Դրույթ առաջին անհանգստացնում է հետևյալը, որ սակարկման ենթակա է դարձել կամ սակարկման առարկա է դառնում մեր ինքնիշխանությունը եւ մեր անկախությունը, մեր անկախ պետականությունը։ Դա մեր համար բացարձակ անընդունել է, որովհետեւ մեր կարծիքով ինքնիշխանությունը եւ անկախ պետականությունը բացարձակ արժեք են, եւ կարելի է մտածել նրա մասին, թե որևէ գործընկերոջեր հետ, այլ պետական միավորի հետ մտնել համագործակցության ավելի խորացված, օրինակ ռազմատեխնիկական տիրույթում հարաբերություններ, բայց չի կարելի որևէ կերպ մտածել քո անվտանգությունը ապահովել քո ինքնիշխանության կորստով կամ նվազեցմամբ։ Նվազեցմամբ այն մակարդակի, որ մտնես այլ պետական միավորի շրջանակում եւ դառնաս այլ պետական միավորի մաս։ Դա մեր համար բացարձակ մերժելի է։ Իսկ Հայաստանը կարող է ապահովել իր անվտանգությունը սեփական ուժերը այս պահին։ Նորից ես ասացի, որ պետք է դիտարկել իրողությունը այնպեսին, ինչպեսին կա, մենք ծանր պարտություն ենք կրել եւ ունեցել ենք ծանր կորուստներ, այդ թվում բանակի եւ ռազմատեխնիկայի եւ հագեցվածության համատեքստում, բայց դա չի նշանակում, որ մենք չենք կարող գտնել համարժեք գործընկերներ եւ նրանց հետ համագործակցելով այդ խնդիրները։ Բոլոր նրանք, ովքեր բնական շահ ունեն, բնական անհանգստություն ունեն այս զարգացումները, որը կա մեր, օրինակ նույն Իրանը։ Օրինակ Իրան, այ եկեք մի հատ անդրադառնանք, էլի, վերջի ժամանակվա այն ազդակներին, որ միջազգային տիրույթում եղել են։ Նույն Իրանի մասին արդեն խոսեցինք, կա արևելքի երկրների համապատասխան ազդակներ, դա Չինաստանն ու Հնդկաստանն են, բայց շատ հետաքրքիր է ակտիվությունը, որը դրսևորում են արևմտյան երկրները, մասնավորապես Մինսկի խմբի համանախագահները, մասնավորապես ԱՄՆ-ն, որոնք չասեմ ելնում են հայկականության շահերից, նա ելնում են իրանց պետական ռազմավարական շահերից, բայց միաժամանակ դրան զուգահեռ ասում են, որ այս հարցը չի ավարտվել։ Ընկերներ, այդ որ դուք կարծում եք ռուսներով, թուրքերով, ադրբեջանցիներով հայերի մասնակցությամբ դուք ասում եք, որ տարածաշրջանում նոր ճարտարապետություն կա աշխարհ քաղաքական, մենք այնպես չի, որ դրա հետ շատ համաձայն ենք, եւ փաստացի Մինսկի խմբի այդ ձևաչափը օգտագործվում է նոր բանակցային փուլ սկսելու իմաստով։ Այստեղ շատ կարեւոր է, որ այդ նոր բանակցային փուլ ասածը ունենա նաև նոր օրակարգ։ Դա շատ կարևոր է, որովհետև եթե անդրադառնանք հին օրակարգին, հին օրակարգով եղածը տեսանք ուր բերեց եւ ուր հասցրեց։ Բերեց մեր պարտության։ Ձեր խոսքում նշում եք, որ այս իշխանությունները կատարում են։ Հիմա ես դա հենց դա եմ ուզում ասել։ Տեսեք, բայց նոր օրակարգ հնարավոր է ունենալ միայն այն պարագայում, երբ որ Հայաստանում մենք ունենանք ազգային եւ ազգայնական իշխանություն։ Այսինքն դա խիստ փոխկապակցված է։ Բայց մյուս կողմից այնուամենայնիվ անդրադառնալով միջազգային ազդակներ, նույն ԱՄՆ-ի, դրան արձագանքեցին ինչպես թուրքերը, թուրքական հենց կողմը, Պուտին Էրդողան այդ թվում հանդիպման ընթացքում, ադրբեջանական կողմը դրան արձագանքեց, համաձայնվելով առաջարկել հանդիպում մնալ Փաշինյանի հետ, բայց այնուամենայնիվ արձագանքեց բացասական։ Եվ շատ հետաքրքիր է Լավրովի անթակույց բացասական արձագանքը, այն իմաստով, որ ախր այդ ինչերի մասին են խոսում, ինչ կարգավիճակ, ինչ բան, պետք է ես իր բարերը կրկնեմ հայերեն, պետք է փորձել գետնի վրա իրողությունները հարթել, պետք է փորձել բերել այն վիճակը, որ նախ սովետական, նախ անկախական փուլում համերաշխ ապրում էին ադրբեջանցիները հայերը, բացարձակ կեղծիկ։ Հայերը եւ ադրբեջանցիները բացարձակ համերաշխ չեն ապրել այդ տիրույթում, մասնավորապես Արցախում, եւ Արցախի խնդիրը հարյուրամյակների խնդիր է, ոչ թե վերջին 30 տարվա կամ առավելես վերջին 3 տարվա։ Այնպես որ մենք իրավիճակային
ունենք բնական դաշնակիցներ կամ գործընկերներ, պետք է մենք փորձենք այդ հնարավորությունները անպայման օգտագործել, բայց մտներս պահելով հետևյալը, որ ոչ մի երկիր, Իրանը լինի, ԱՄՆ-ն լինի, Ռուսաստանը թե ով, մեր խնդիրները մեր տեղը չեն լուծելու։ Մենք կանենք քայլեր, կստանանք աջակցություն։ Չենք անի քայլեր, մեր պետական ազգային շահը կմնա մանրադրամ իրենց բանակցությունների շրջանակում։ Իսկ իշխանապահության նշույլներ կամ սերմեր տեսնում եք, որ հնարավոր թույլ տա մտածել, որ միգուցե մոտակա ժամանակամիջոցում իշխանապահություն լինի։ Ընդամենը հունիսին երկրորդ անգամ քաղաքական իշխող խմբակցությունը վերընտրվեց, և ինչպես ասում են, երկաթյա մանդատ։ Տեսեք, մենք մինչ հունիսյան ընտրությունները և դրա ընթացքում անգամ մասնակցելով այդ ընտրություններին ասել ենք հետևյալը, որ եղած պայմաններում օտարի իշխանության ներքո իրականացվող ցանկացած համապետական կամ համակաղաքական միջոցառում չակերտներում ինքը իրավաչափ չի։ Չի կարող օտարը իր իշխանությանը հակադրվող ինչ-որ գործողություն ծրագրի։ Մենք այդպիսի վիճակ ունենք, և դրա համար ասել ենք և շարունակում ենք ասել, և հիմա ես դա արդեն ասեցի, որ իշխանազրկումը օտարի իշխանության անկումը Հայաստանում հնարավոր է միայն ազատագրական պայքարի միջոցով, այնպես որ ընտրությունները իրենց կողմից կազմակերպված իրավաչափ չեն կարող լինել, ինչպես եւ իրավաչափ չեն այդ արդյունքները։ Մենք եղել ենք ամբողջ ընթացքում, եւ մինչ պատերազմը, եւ պատերազմի ընթացքում, եւ պատերազմից հետո այն քաղաքական ուժերից մեկը, որը հստակ արձանագրել է, թե եղած իշխանական խումբը ինչի համար է եկել, եւ դա ունի իր այցամբ ապազգային և հակապետական բովանդակություն։ Եվ հնարավոր չի այդ բովանդակության դեմ պայքարել իրենց իսկ կողմից վերահսկվող գործիքակազմով։ Իսկ թե երբ դա կլինի իշխանապահությունը ձեր ասած, ոչ թե իշխանության հերթական փոխանցումը, արեք ճշգրիտ լինենք այստեղ, այլ իրական համակարգային իշխանապահությունը, դա կախված է նրանից, թե ազգայնական ուժերը ինչքան շուտ կգիտակցեն դա, ազգայնական անհատները անգամ, ազգայնական մտածողություն ունեցող, պետական մտածողություն ունեցող մարդիկ ինչքան շուտ կգիտակցեն ազատագրական պայքարի անհրաժեշտությունը և ինչքան շուտ կհամախմբեն։ Պարոն Հակոբյան, այս ամսվա վերջում գրեթե դիմ ընտրություններ են, բայց բոլորի ուշադրությունը կենտրոնացած է մասնավորապես Սյունիքի մարզի վրա, Գյումրիում են լինելու, Դիլիջանում, Իջևանում, ձեր կանխատեսումները մասնավորապես Սյունիքում, կարծես թե իշխանությունը հատկապես իր ուժերը կենտրոնացրել է այնտեղ, նույնիսկ վարչական ղեկավարներն են փոխարինվում պաշտոնակատարներով, մի շարք համայնքներ արդեն ունեն համայնքապետի պաշտոնակատար և ընտրություններին մասնակցում է նաև կալանավորված Արուշ Արուշանյանը, Գորիսի քաղաքապետը, ձեր կալանավորված են նաև արդեն ազգային ժողովի պատգամավորներ Մխիթար Զաքարյանն ու Արթուր Սարգսյանը, որոնք հաշվի առնելը, որ ազգային ժողովի պատգամավոր են, բնականաբար չեն մասնակցում համայնքապետի ընտրություններին, բայց ձեր կանխատեսումներն ինչպիսին են, ինչ եք կարծում այս դիմ ընտրություններում, Սյունիքի տարբեր համայնքներում, որ ուժը կհաղթի, արդյոք շանս ունեն ընդդիմադիր քաղաքական ուժերը հաղթանակ տոնել։ Տեսեք, կանխատեսում չփորձեմ անել, մենք մասնակցում ենք այդ ընտրություններին, մենք Արուշ Արուշանյան Դաշինքի քաղաքական երկու ուժերից մեկն ենք և ազգային օրակարգ ուսակցությունը, և այստեղ շատ կարևոր է անդրադառնալ նրան, ինչ որ դուք նաև ասացիք, այդ դիտարկումը ես կարծում եմ կարևոր, որ եղած իշխանական խումբը ջանք ու միջոց չի խնայելու և չի խնայում ռազմավարական իմաստը ոչ միայն Հայաստանի համար, այլ աշխարհ քաղաքական տեսակետից Սյունիքում բացարձակ իշխանություն ունենալու համար համայնքների մակարդակով, որպեսի հնարավորություն ունենա այն պարտավորություններն ու պայմանավորությունները, որ ինքը ստանձնել է մեր թշնամի և ոխերին բարեկամների հետ, Սյունիքի մասով, դա կոմունիկացիային է վերաբերում կամ ինչպես թուրքերն են ասում Միջանսկին, հա, այդ պարտավորությունները կարողանա կյանքի կոչել, որովհետև հակառակ պարագայում նա կսկսի դժվարություններ ունենալ նաև իր մեր թշնամին, բայց իրեն համախոհ գործընկերների հետ։ Այստեղ այդ տեսակետից Սյունիքը խիստ կարևորվում է և հայության համար, և մեր թշնամիների համար։ Եվ ինչպես և դուք նշեցիք, մի շարք համայնքներում փաստացի
պաշտոնակատարներ նշանակված մի շարք համայնքապետեր կալանավորված են այդում Արուշ Արուշանյանը։ Արցախից հետո մյուս քայլը Սյունիքն է։ Երբ որ մենք Արցախը փաստացի մեր վերահսկողությունից կորցրել ենք, հայկ ազգային օրակարգ կուսակցությունը չի համարում, որ Արցախը մենք վերջնականապես ենք կորցրել, եւ երբ որ մենք ասում ենք Արցախ, մենք ի նկատի ունենք այն Արցախը այն տարածքներով, որը կար միջև պատերազմը։ Այսինքն մենք համարում ենք, որ պատերազմը մենք կրել ենք պարտություն, բայց այս պարտությունը որպես վերջնական արդյունք մենք չենք ընդունում։ Բայց Սերգեյ Սարգսյանը համոզվում չի, ասում է, որ պետք է իրատեսական լինել եւ հասկանալ, որ ջախջախված բանակով մենք չենք կարող Արցախը հետ վերել այնպես, ինչպես իրականում։ Բնականաբար ջախջախված բանակով դժվար է, բայց թե ինչքան է ջախջախված բանակը, բանակի ինչ համամասնությամբ է ջախջախված եւ ինչքան ժամանակում կարելի է վերականգնել բանակի զորությունը, դա առանձին հարց է եւ առանձին քննարկման հարց է։ Մյուս կողմից, եթե մենք իրատեսականը համարում ենք կրավորական դիրքորոշում, ապա մենք կրավորական դիրքորոշումը, իմ ասած 94-ից առ այսօր եկանք այս վերջնարդյունքին։ Դիրքորոշումը պետք է կրավորական չլինի, նաև անդրադարձ կատարվեց հարցազրույցներում նրան, որ Ալիևը ստորացնում է, ճնշում է եւ փորձում է պատերազմի արդյունքները վերջնականացնել, թղթագրել, այսպես ասած, խաղաղության պայմանագրով, եւ հակառակը բերվեց, թե մենք 94-ից այդ ժամանակ մենք այդպես չենք վարվում։ Իսկ ինչի՞ այդպես չենք վարվում։ Ինչի՞ մենք 94-ին մեր տարած հաղթանակը չկարողացանք բերել խաղաղության այն պայմաններով, ինչ պայմաններով որ մենք ռազմական հաղթանակը տանենք։ Դա առանձին քննարկման հարց է, եւ այստեղ շատ կարեւոր է, թե որն է իրատեսական։ Եթե նայեր իրատեսական ինչ որ արեցինք վերջի 27-28 տարվա ընթացքում, ապա վերջնա արդյունքը սա է։ Սա էր իրատեսականը, այդ իրավիճակի համար ամենաիրատեսական արդյունքը այս պարտությունն էր, այնպես որ դա շատ քննարկվելիք եւ բանավիճելու հարց է։ Հիմա առադառնալով դիմադրություններին, վերջերս 3 թե 3 չառաջ 3 նաեւ Փաշինյանը Լիտվայում Վիլնյուսում խոսելիս ասաց, որ մի միլիարդ, այսինքն 2 միլիոնից ավել դոլար միջոց են տրամադրել Գորիսում եւ Սյունիքում ընդհանուր առմամբ ծրագրեր իրականացնելու համար։ Եթե բնախնդրական կա, հենց հենց դրա մասին է խոսքը։ Եթե ո՞նց դիտարկենք, դա պետական կոռուպցիոն դրսևորում, չի նախնդրական հենց փուլում։ Այսինքն դա ինչի՞ է դա հենց հիմա արվում եւ արվում հենց նախնդրական փուլում։ Այսինքն նորից եմ կրկնում, ոչ մի միջոցի եւ հնարավորության արչեւ չի կանգնելու օրինական կամ ոչ օրինական եղած իշխանական խումբը Սյունիքում բացարձակ իշխանություն ունենալու համար համայնքների մակարդակով։ Մենք ազգային օրակարգ կուսակցությունը մեր գործընկերների հետ այդու Արուշ Արուշանյան դաշինքում եւ Արուշ Արուշանյանի համախոհների եւ նրա նախընտրական շտաբի մասնակցությամբ անելու ենք առավելագույնը, որ Սյունիքում իշխանությունը լինի ազգային եւ պետական, եւ դիմակայելու ենք այս հակահայկական իշխանական համակարգի գործունեությանը։ Արձագանքները ինչպիսին են, ինչ է կարծում, դու վերլուծությունները ձեր անձնականի՞ չեն։ Տեսեք, նորից ընտրությունները իրենք վերլուծություններով չեն միայն, այլ նաև առվերջի պահը կա որոշակի անորոշություն, դա հայտնի իրավիճակ է։ Մենք հույս ունենք եւ վստահ ենք, որ ի վերջո հայությունը մասնավորապես Սյունեցին կկանգնի ազգայինի եւ պետականի կողքը։ Շնորհակալ եմ պարոն Հակոբյան հետաքրքիր զրույցի համար։ Հիշեցնեմ, այսօրվա մեր հյուրն էր ազգային օրակարգ կուսակցության խորհրդի նախագահ Արա Հակոբյանը։ Արմդելի եթերում հարցազրույցներ, հաջողություն։